խոստացավ պատգամավորներից որ պետք է հարթ բացացնեն, որ թոշակարուներին դոտացիաները թոշակի հետ մեկտեղ պլյուս 10,000-ական դրամներ ավելացնեն թոշակի։ Դա էլ ասվեց ու չարեցին, որովհետև նախկին վարչապետը պատասխանեց, որ բյուջեն չեղված ունի, ոչ մի կերպ չի կարող։ Իսկ ինչպես կարելի է հասկանալ, միուժելի Ասրբեջանը, որը մենք ասում ենք դժնամի է, բայց նա տալիս է մեր դրամին համարժեք 25,000 դրամ իրեն բռնադատվածին, 19,000 Վրաստանն է տալիս, 70,000 Ղազախստանն է տալիս, Պրիբալտիկան, Ռուսաստանը, որ տնով, տեղով, հողով և թոշակով է ապահում, միայն մեր Հայաստանը ճեղքված տալիս, միուժելի այդ կամուրջությունից հետո այդ ճեղքվածքը չլցվեց և բռնադատվածին մի բուռ է մնացել, որ գոնե այդ նիշյասն է 10,000-ական կամ 50% կոմունալ բարձրը վճարվի։